Ոստիկանները մի քանի շերտով պատ են կառուցել կառավարության շենքի մոտ։ Ազատություն քաղբանտարկյալներին պահանջող ցուցարարների տեղաշարժը սահմանափակելու համար ավելի քան 150 ոստիկան է հավաքվել Հանրապետության հրապարակում։ Ցուցարարներից 5 անգամ ավելի շատ։ Սա առաջին անգամը չէ, մեզ միշտ հեռացնում են տվյալ վայրից, որտեղ որ մենք ցանկանում ենք պարզապես հայտնել մեր խոսքը, տեսնում եք ինչպիսի խաղաղ ակցիա է տեղի ունենում։ Բողոքի ակցիայի մասնակիցները չեն կարողանում մոտենալ կառավարության շենքին։ Այնտեղ Եվրահանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայենն է։ Սև բերետավորները կենդանի վահան են դառնում։ Հանկարծ Եվրոպայից եկած բարձրաստիճան պաշտոնյայի ականջին չհասնի, որ Հայաստանում տասնյակ քաղբանտարկյալներ կան, ասում են ցուցարարները։ Ավելի բարձր էստեղից կխոսենք, որպեսզի այն շենքում նստած մարդիկ, ովքեր որ արարողակարգային ձեռքսեղմումների մեջ են եւ ժպիտների մեջ են, դիվանագիտական կեղծիքի շղարշով են փորձում ծածկել ճշմարտությունը ամբողջ աշխարհից, մենք ավելի բարձր կխոսենք։ Մենք գտնվում ենք մի երկրում, որտեղ սահմանադրական կարգ այլևս գոյություն չունի, որտեղ չկան սահմանադրական ազատություններ։ Ունեցվածքի սեփականության իրավունք գոյություն չունի, գործող վարչապետը ասում է բոլորին սնանկացնելու եմ, Հայաստանում չկա խոսքի ազատություն արդեն։ Ազատություն Ավետիք Չալաբյանին, Անդրանիկ Թևանյանին, Գյումրիի քաղաքապետ Վարդան Ղուկասյանին, Արմեն Աշոտյանին գրությամբ պաստառներ են կառավարության շենքի մոտ բերել Հայաքվե նախաձեռնության եւ Մայր Հայաստան կուսակցության անդամները։ Նրանք ասում են, որ մեր երկիրը բռնապետություն է դարձել։ Այս խորհրդանշով մենք ցանկանում ենք հիշել կոնցլագերի համակենտրոնացման ճամբարներում, թե ինչպես էին մակնանշում քաղբանտարկյալներին, քանի որ ցանկացած այսօր պարզապես կարծիք հայտնելու համար, ինչ-որ բանից դժգոհ լինելու համար կարող է հայտնվել թիրախում Ուրսուլա ֆոն դեր Լայենների, Կայա Կալասների, մարդակազմերի եւ եվրոպական այլ բարձրաստիճան պաշտոնյաների ծափահարությունների ներքո։ Այո, հենց ձեր մեղավորությամբ է, որ հայաստանյան փոքրիկ Հիտլերը բռնաճնշումները իրականացնում եւ չի պատժում։ Փաշինյանը հիմա անում է ամեն ինչ, որպեսզի դառնա մի կառույցի անդամ, որը ընդունում է, որ Հայաստանում կան քաղբանտարկյալներ։ Ցուցարարներն ուզում են, որ Եվրահանձնաժողովի նախագահն իմանա, ինչ իշխանության է աջակցում։ Մի իշխանության, որի ղեկավարման օրոք բանտում են քաղաքական այլախոհության համար։ Ազատություն! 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 Անցորդներին հետաքրքրում է ակցիան։ 2018-ին Նիկոլ Փաշինյանին աջակցած մարդիկ են անգամ համոզված, որ ապազգային է այսօրվա կառավարությունը եւ կեղծված են վերջին ընտրությունների արդյունքները։ 18-ի հեղափոխության առաջնորդն եմ ել, ազգայինից հեռու է։ Մեր կառավարությունը, մեր ստեղծած պետությունը չի ծառայում մեր ժողովրդին։ Ես դեմ եմ, իր հրաժարական եմ ուզում։ Կառավարության շենքի մոտ ակցիա իրականացնողները պատահական չեն համարում Եվրահանձնաժողովի նախագահի այցը Հայաստան հենց ընտրություններից հետո։ Փաշինյանին ասում են հետևյալը. մենք գիտենք, որ դու քո երկրում թույլ ես։ Մենք գիտենք, որ Հայաստանի Հանրապետության ամեն երրորդ քաղաքացին ոչ թե դեմ է քեզ, այլ համարում է քեզ դավաճան։ Բայց մի անհանգստացի, մենք քո համար ինչ կարող ենք կանենք։ Ամոթ քեզ Ուրսուլա վանկարկում են ակտիվիստները։ Ուրսուլա, shame on you! Shame on you! Shame on you! Եվրահանձնաժողովի նախագահը հեռանում է կառավարության շենքից։ Ոստիկանները հավուր պատշաճի մեկուսացնում են ցուցարարներին, որպեսզի Ուրսուլա ֆոն դեր Լայենը ոչինչ չտեսնի, ոչինչ չլսի։ Լանա Համբարձումյան, Առաքել Օհանյան, Էլեն Յահինյան, Հայլուր։